համեցեք արտակ, ինչ կամ երկու խոսքով ասեք միջև միացնի, ծանոթացրեք այդ սա։ Ավելի շուտ մենք վերհիշելու համար։ Վերհիշելու, հա, երեկվա դրությունը, չէ, դարբասի մոտ։ Նորից բանանեմ, որ մեր ժողովրդի մեջ ավելի լավ է այս դաղի պահից հեռանան, կոմագենեի Նեմրութ օգտագործենք, Վանալճի Նեմրութ եւ կոմագենեի Նեմրութ։ Սա կոմագենեի Նեմրութն է, հրաշք մի հուշարձան։ Ինքը կառուցվել է Անտիոքոս առաջին կոմագենացի Երվանդունու կողմից, Տիգրան Մեծի ժամանակակիցն է, 70 թվականին Քրիստոսից առաջ գա բարձրացավ եւ իդեպ հենց իրեն թագադրել է Տիգրան Մեծը, Տիգրանյան թագով։ Այս նկարի վրա դուք տեսնում եք ընդհանուր տեսարանը սրբավայրի, հետևի ֆոնում իր նկարն է, որ ավելի մոտիկից մյուս նկարների մեջ կլինի, աստվածների արձանները։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ այդ բլուրը, որ հիմա բլուրի արևելյան եւ արևմտյան մասում կան, ուրեմն միևնույն հուշարձանախումբը կրկնված է։ Այստեղ տեսնում եք Անտիոքոս կոմագենացին ամբողջ հասակով կանգնած, հրաշք մի արձան է, մանրամասներով, թագավորական հագուստով, որովհետև մեզանում շատ քիչ է պահպանվել, եւ ինքը իշխանություն է ստանում ռազմի աստված Վահագնից։ Դիմացը Վահագն է, գուրզը ձեռքը, շատ մեծ մանրամասներով, հագուստի մանրամասները, արքայական նշանները, թագի մանրամասները, Տիգրանյան թագի կրում է պատկերում, եւ բնականաբար ես երեկ ասեցի այդ մասին արդեն, այս թագավորությունը, այստեղ տեսնում եք ինքը հենց պրոֆիլով Տիգրանյան թագով, մինչև ուրեմն թագավորության անկումը կոմագենեի, որը եղավ մեր թվարկության 72 թվականին, Տիգրանյան թագը միշտ նշվում էր կոմագենեի պետական դրամների վրա, որպես այսպես շեշտադրելով, որ դա հայկական թագավորություն է, որպես հայոց թագավորության սիմվոլ։ Կողքը արծիվներից մեկն է, գլուխներից մեկը, երեկ խոսեցինք այդ մասին, որ արծիվ եւ արյուց այս նույն դիրքով, երբ որ մենք տեսնում ենք, իչ հետո կտեսնենք ամբողջ տեսարանը, սա հայոց թագավորության բոլոր ժամանակների, այսպես զինանշանային խորհրդանիշներ եւ մի այսպես միստիկական խորհրդով նաեւ հայտնվեց 1918-20 թվականների մեր զինանշանի վրա Թամանյանի եւ Կոջոյանի կողմից։ Այստեղ տեսնում ենք մայր դիցուհու արձանը, արձանի գլուխը ավելի ճիշտ, սա մեր դիցարաներում ուրեմն հայր աստված, մայր դիցուհի եւ որդի աստված, որը արեգակնային է։ Ընդ որում այս երեք գերագույն աստվածների պաշտամունքը մեզանում շատ այսպես երևի թե նպաստեց, որպեսզի մեր ժողովրդը սուրբ երրորդության գաղափար ավելի հեշտ ընդունի, որովհետեւ երեք գերագույն աստվածների պաշտամունքը պաշտամունքին եկավ փոխարինելու երեք անձ մեկ էության մեջ, երրորդության գաղափար։